ապրել, այնպես ապրել, որ սուրբ հողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրություն։ Ապրել, այնպես ապրել, որ դու ինքդ էլ երբեք չզգաս քո սեփական մանրություն։ Ու թե հանկարծ անպետքություն քեզ համարես, թե ինքդ քեզ արհամարես ու համարես, քեզ հետ վիճի, քեզ չզիջի, համբերատար քեզ հետ խոսի, հակառակում քեզ համոզի ինքը հզոր հանրություն։ Ապրել, այնպես ապրել, որ ուրիշի խինդով խնդաս, որ ուրիշի ցնծությունով ինքդ էլ ցնծաս, ինքդ էլ թնդաս։ Լինես մնաս ամենքի հետ, նրանց կամքին հպատակվես, եսդ խառնես մեծ մենքի հետ, նրանց ցավով լուր տապատվես, տրվես նրանց լույսի նման եւ չխափես լույսի նման։ Արշալույսի նման բացվես նրանց համար, վերջալույսի նման բոցվես նրանց համար, թելած լինես նրանց համար, թե բաց լինես նրանց համար, եւ հաց լինես նրանց համար, հոգեվոր հաց, քեզ նրանցով կյանքում զինես, եւ նրանցով կյանքում լինես ոգեվորված, եւ նրանցով կյանքում լինես թույլ կամ ուժեղ, եւ նրանցով կյանքում լինես բույլ կամ մժեղ, թշվառ ինչպես անապաստան, հարուստ ինչպես լայն տափաստան։ Ապրել այնպես, որ նրանց հետ մտնես անպես եւ նրանց հետ շանթարձակվես, մեկտեղ հանկարծ ընթարցակվես, մեկտեղ դառնաս կունդուկտիկ, մեկտեղ բացվես, մեկտեղ փակվես, ինչպես նամակ եւ բամբացիկ։ Ապրել մեկտեղ, կյանքդ խառնել նրանց կյանք, տառապանքդ տառապանքին, ջանքդ ջանքին, ցանքդ ցանքին, եւ ենթարկվել նրանց կամքին, նրանց կամքն էլ քեզ ենթարկել, դառնալ եւ շանթարկել։ Ինձ հետ լինի, թե առանց ինձ իմ բալիկս կմեծանաս, իմ օգնությամբ, թե առանց ինձ դու երբևէ կհասկանաս, թե ոնց պիտի ապրել կյանքում, թե ոնց պիտի նայել կյանքին, թե աշխարհում ինչն է ժան, թե աշխարհում ինչն է անգին։ Ինքս էլ խրատ կարդացողին ոչ հարգում եմ, ոչ անդուրժում, տափակ թե սուր քարոզներից, ինքս էլ եմ միշտ զավակս խորշում։ Ու թե հիմա իմ բալիկս ես քո գլխին ճար եմ կարդում, ապա միայն նրա համար, որ շատ հաճախ կյանքում մարդու, եթե իր մեծ բաժինն ունի ժամանակը ինքը դարը, բայց եւ այնպես քիչ չի ազդում նաեւ ընտրած ճանապարհը։ Գուցե քեզ հետ նույնը լինի, որ պատել է հաճախ ինձ էլ, հաճախ շուրջս աչքացելով, այն մարդկանց եմ ես նախանձել, որոնց կյանքը հեշտ է անցնում։ Ասես կյանք չէ, այլ խճուղի, անխոչնդոտ ու անարգել կանոնի պես հարթ ու ուղիղ։ Չէի ուզի, որ քո ճամփան հարթ խճուղու նման լիներ։ Դու մի անցիր ասվալ ճամփով, գերադասիր ճամփա շինել։ Ազնիվ եղիր ամեն ինչում, ով է կյանքում սովից մեռել, ճշտի համար աքսոր չկա, ստի հանդեպ ինչու լռել։ Իսկ մեր շուրջը դեռ կան մարդիկ, որ երբ պետք է մեջք են ծռում, պետք է ժպտում, պետք է լռում։ Դու մի եղիր կյանքում տհաս, դու հասկացիր հենց այս գլխից, ազնվությունն այն է կյանքում, որ չի փոխվում ոնց էլ շուռ տաս։ Նա մի ջերմակ երես ունի, ոչ թե 7-8 գունեղաստար։ Մի տրտնջա, դու հիշում ես, ձախորդ օրեր կուգան կերթան, մի տրտնջա, եթե լավից ետ ես ընկել, ինքդ հասիր։ Մի տրտնջա, բայց եւ կյանքը գրքի նման դու մի կարդա, գրքի նման քեզնից հեռու ինչ որ օտար մարդկանց մասին։ Հպարտ եղիր, բայց ոչ գոռոզ, դատարկ մարդն է գոռոզանում, հայրդ խելոք ու տխմարին սրանով է զանազանում, հորդ նման հպարտ զգա, որ ոչ մեկի տուն չի քանդել, ոչ մի ազնիվ
միտք չի բանտել։ Դու փոքր ես դեռ, երբ մեծանաս, դառնաս արդեն հասուն ջահել խորհուրդներն իմ եւ հնացած, եւ ավելորդ թվան գուցե, այն ժամ արդեն էլ չեն լինի նման բացեր, նման խոցեր։ Տա Աստված, ես էլ կյանքում ուրիշ ոչինչ չեմ երազում, կույրը զավակս ինչպես գիտես, երկու աչք է միայն ուզում։ Խորհուրդներն իմ թող հնանան, ծաղիկն էլ օք այդպես մեռնում, երբ ամռանը ծառի վրա հասուն միրգ է արդեն դառնում։ Հանուն գալիք, վառ խարույկի, ես պատրաստ եմ այսօր ծխալ։ Հանուն վաղվա ճշմարտության, թող որ այսօր լինեմ սխալ։